Անհորի որդվոյի ոգնի սրպու ամեն, հորի մասություն Հիսուս, դուր ինձ իմասություն, որ ամեն ժամ քո առաջ, որ հեն, խոսեմ և գործեմ բարին, և փրկիր ինձ չար խոհերից, խոսքերից և գործերից, և որ միր քո արարածներին և ինձ բազմամեղից, ըստ գործս սրած մերոց ուղղարայի մեզ ձեր, և ըստ գործս սրած մերոց հաճողիա մեզ ձեր, ամեն։ Ողջույն մեր սիրելի ժողովրդին, սկսում ենք քրիստոնեական դաստիարակություն հաղորդաշարը, ինչպես անցյալ անգամ և դրանից առաջ մենք նոր նյութ սկսեցինք խոսել, ով է Հիսուս Քրիստոս, ինչ կարծիք է իր մասին և ինչ է ասում այս կարողությամբ և շարունակական եսեմները։ Մենք խոսեցինք արդեն առաջին երկու եսի մասին, ես եմ հացի կյանքի, ես եմ լույս աշխարհի, ես եմ դուռը ոչխարների, ես եմ հովիվը բարի, ես եմ հարություն և կյանքը, ես եմ ճանապարհը ճշմարություն և կյանքը, ես եմ ոտնաթունքը ճշմարիտ։ Ուրեմն մենք առաջին երկուսի մասին արդեն խոսեցինք, ես եմ հացի կյանքի, ես եմ լույս աշխարհի։ Այսօրվա մեր նյութը երրորդ, ուրեմն ես եմ ներ, ես եմ դուռը ոչխարների։ Ուրեմն հայք, մենք հիմա պետք է կարդանք Հովաննու վավերագրի 17-ից ԻՆԱՄՆ-ը կամ 1-ից ԻՆԱՄԱՆ-ը, որ հստակ լինի, թե ինչի մասին պետք է խոսենք այդ կապակցությամբ, ուրեմն Հովանես 17 գլուխ 1-ից 9-ը. Ճշմարիտ եմ ասում ձեզ, ով ոչխարների փարախը դեռնով չի մտնում, այլ ուրիշ տեղով է բարձրանում, նա գող է և ավազակ, իսկ ով դեռնով է մտնում, հովիվ է ոչխարների։ Դեռնաբանը նրա համար բացում է դուռը և ոչխարները լսում են նրա ձայնը, նա իր ոչխարներին անուններով է կանչում և նրանց դուրս է անում։ Եվ երբ իր բոլոր ոչխարներին հանի, նրանց առջևից է գնում և ոչխարները հետևում են նրան, որովհետև ճանաչում են նրա ձայնը։ Օդարի հետևից չեն գնալ, այլ կփախչեն նրանից, որովհետև չեն ճանաչում օդարների ձայնը։ Հիսուս նրանց այս առակն ասաց, իսկ նրանք չէին իմանում, թե ինչ էր այն, որ նա իրենց ասում էր։ Դարձյալ Հիսուս նրանց ասաց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ես եմ ոչխարների դուռը. Բոլոր նրանք, որ ինձից առաջ եկան, գողեր էին ու ավազակն էին, ուստի ոչխարները նրանց չլսեցին. Ես եմ դուռը, եթե մեկը իմ միջով մտնի, կփրկվի, կմտնի ու կելնի և ճարակելու բան կփրկվի. Գողը գալիս է միայն, որպեսզի գողանա, սպանի և կորստյան մատնի. Ես եկա, որպեսզի կյանք ունենան և առավել ևս ունենան»։ Ուրեմն այս ավետարանի այս մասը, որը Հիսուսը ասում, ես եմ դուռը ոչխարների, պարզապես մենք այսօր պետք է խոսենք այդ դրան մասին։ Հիսուսը ասում, դուռ, ինչ է ուզում ասել, այս առակով ինչ է նկատի ունի։ Անշուշտ ինքը նա առակը մեկնաբանության կարիք ունի, որ մենք հիմա միասին միանանք։ Անշուշտ։ Հետաքրքիր է դեր նորից հիշեցում, քանի որ նոր երրորդին ենք խոսում, որ եսեմներ հասկացողությունը, որ Հովաննու ավետարանի մեջ շատ հստակ է շեշտված, պատահական չեն այն անձին, ովքեր որ առաջ անգամ են մեզ տեսնում, պիտի ուղղակի շեշտենք, որ եսեմները, որ հունարեն էգոեիմին էր, աստվածային այս անվան գաղափարն էր տալիս, երբ որ Մովսեսը հարցրեց այրող մորոնի ժամանակ ծննդած ներկայացում ելից երեքի մեջ, թե ով ես դու, Աստված ասեց, ես եմ, որի ասենք, էգոեիմի այս հասկացողությունը, և սա այս նույն Աստված լինելու հանգամանքը Քրիստոս ինքն էր ամեն անգամ պատեհառիթներով մեզ ներկայացնում մարդկության, ուրեմն ուզում էր ասել, որ ես ճշմարիտ Աստվածն եմ, և որպեսզի մարդիկ ավելի լավ հասկանան, որտեղ Աստվածայինը միշտ դժվար է հասկացվում մարդկանց, միշտ մարդկային կենցաղի ինչ-որ մի դրվագ էր փնտրում, որ այդ առումով ներկայացնի իրեն, օրինակի համար ասենք հացը։ Հացը բոլորս ուտում ենք ու խոսեցինք հացի մասին, որ հացը նաև ուտելիքն էր։ Հետո նաև խոսեց լույսի մասին, որ բոլորս էլ լույսը վայելում ենք։ Հիմա երրորդը արդեն դուռն է, ոչխարների դուռ, այս փարախի մասին է, որ ինքը խոսում է, և այստեղ էլ յուրահատուկ մոտեցում, այսինքն իր նախնական իմաստ ունի և բնականաբար իր խորքային իմաստ ունի։ Եվ ինչպես որ ճիշտ ասացիք, փորձենք հասկանալ, թե այս դուռ հասկացողությունը ի վերջո ինչ է, որ ինքն ասում էր։ Ինքը կյանքի էր համարում, այսինքն այն ժամանակ բնական է, որ 2000 տարի առաջ այսպիսի զարգացում չկար, մեքենաներ, հազվատեսակ տեխնիկական միջոցներ, որոնք շատ անգամ այդ հովիվի հասկացողությունը չկա էր։ Այն ժամանակ հովիվները կային, ոչխարները կային առարկայական իմաստով, և ասենք, երբ որ դաշտային մասերում էին լինում, նրանք իրենց դռներ ունեին, բանալներ ունեին, դռնապաններ ունեին, որ ոչխարները դուրս չգան և վնաս չունենան։ Իսկ սարերում ասենք, երբ որ հնարավորություն չկար, ասենք, այդպեսի փակ տեղ ունենալու, բացօթյա էր, բայց մի փոքրիկ դուռ կար անցքը, որտեղից ոչխարները մտնում դուրս էին գալիս, և ըստ
պատմության որ նայում եմ, գիշեր այդ հույվը, չէ որ սովորական դուր չկար անցկել, հույվը պարկում էր այդ անցկի առջևը, որ ոչխարները դուրս չկան, իր վրայով դուրս կան։ Ինչ Հիսուս նրանք պատմելով այս արագը ժամանակի հետ կապեց։ Այո։ Այսինքն առարկայական հովիվը իր ոչխարները, որտեմ երբեմն մենք երբ սարերում լինում ենք, չտանկան ոչխարները հովիվը ձայնը տալիս, ոչխարները ուզածի պես շարժում են, որտեմ իր ձայնը գիտեն, ինչպես ասում են։ Իրական հովիվային է, որի ձայնը ճանաչում են։ Ուրեմն դուրը կարևոր է, հիմա պատկերացեք տուն առանց դռան կլինի։ Հետաքրքիր է, որ ասացիք 2000 տարուց շատ բան է փոխվել և իրապես փոխվել է, այսօր մենք ինքներս մեզ ենք տեսնում, կամ աշխարհի մի ծայրից մյուս ծայրը մեր Արազատի հետ խոսում ու տեսնում ենք, բայց որոշ բաներ կան, որ նույնն են մնացել, դուռը օրինակ։ Այսօր էլ 21-րդ դարում մենք մեր տներում դուռ ունենք և դուռը մենք մշտապես գիշերները փակում ենք ապահովության համար և դռան միջոցով է, որ ելքում մուտք ենք գործում դեպի արտաքին աշխարհ։ Ոչ միայն միայն, երկու դուռ են, միայն չէ, որպեսզի մեկով դուրս ենք, մեկով մտնենք, չէ, ասում եմ մեկ դուռը քիչ է, բայց այն ժամանակ վիճակը տարբեր էր, ասեմ մենք հոգևոր իմաստով պետք է բացատրենք, ուղղակի պարզապես ժամանակի ոգով ուզում ենք ցույց տանք ժողովին, որ ինչպես տունը դուռ ունի, մեկ չէ, երկու դուռ ունի, և այդ դռները առարկայական դռներ են, բայց մենք ապահովության համար բանալի էլ ունենք, փակում ենք և բացում ենք։ Հիմա եթե խորքում նայենք, Քրիստոս այդ դուռն էր։ Հետաքրքիր է, որ երբ որ դուռ ենք ասում, երկու հիմնական միտք ենք հասկանում։ Մեկը ապահովություն, դռները փակիր և հարևանին կողմի հանիր, և նման ժողովրդական շատ խոսքեր կան, որ չեն փոխվել, դուռը իբրև ապահովություն, և մենք հետաքրքիր մի բան է հոգեբանական, դուռ ունես, բայց եթե դեռ չես փակել, դեռ ապահով չես զգում, մարդկային է։ Երբ որ փակեցիր, կարծես ավելի ապահով ես զգում, ուրեմն դուռը անպայման ապահովության հետ է կապված, որ Քրիստոս ինքն իրեն է կապում դռան հետ, իբրև ապահովություն, և դուռը իբրև միջոց դուրս գալու մի տեղից, ավելի մեծը տեսնելու, աշխարհը տեսնելու, որովհետև եթե փակված ես մի տեղ ու դուռ չունես, չես կարող դուրս գալ, կամ եթե մի տեղ ես ուզում մտնես, որը որ դուռ չունի, նորից չես կարող մտնել, ուրեմն դուռը նաև այս միջանկյալ օղակն է դեպի աշխարհները իրար կապելու։ Եվ այստեղ Քրիստոս այս կապն է նաև տեսնում, ուրեմն ապահովությունը մեկ և աշխարհները միմյանց հետ կապող օղակ երկուս։ Մենք այսօր ուրեմն ոչխարները բառացի չպետք է ասենք, ես եմ դուրը ոչխարների, սովորական իմաստով այդ ոչխարը պարզ սովորական ոչխարը չի, ասենք նրանք, ովքեր Քրիստոսին հետևողներն էին, քրիստոնյաներն էին, որտեղ Քրիստոսով դեպի այդ դռնով կարող ես դեպի Աստված գնալ։ Եվ այստեղ ուզում եմ նաև այս միտքը խոսենք դրա, որովհետև շատերը շատ գրեհիկ կերպով անգամ խոսում են այն մասին, որ քրիստոնյաները իրենց ոչխարների հետ են համեմատում, իսկ ոչխարները գիտենք, ասենք ծաղրելի ինչ-որ մի վիճակ է ստեղծվել։ Սրանք գրեհիկ ու տգիտության հասնող բաներ են, որպեսզի նորից հասկանանք, թե ինչ է պարագան, նորից ուզում եմ հիշեցնել եսեմները։ Եսեմները Քրիստոս լինելով ճշմարիտ Աստված, մարդացած Աստված, մարդ դարձած Աստված, խոսում էր մարդկանց հասցնելու համար մի կարևոր միտք, որ ինքն Աստված է։ Եվ դա անում էր տարբեր կերպերով, հացի ձևով, ոչխարի ձևով, հիմա կտեսնենք արդեն որդատունքի ձևով, կխոսի, ճանապարհ հասկացողությունը կբերի, բայց ինչու ոչխար, հենց ինքը իրեն Հովանու Ավետարանում մենք տեսնում ենք, որ Մկրտիչ իրեն ասեց, սա է գառն Աստուծո։ Եվ այդտեղ մենք Մատթեոս 25-ի մեջ տեսնում ենք, որ ոչխար և այց հասկացողությունը կա, այծերը նրանք են, ովքեր որ հավիտենական տանջանք են գնում, իսկ ոչխարները նրանք են, ովքեր որ հավիտենական հանգիստ և երանություն են գնում, ինչու։ Որովհետև մարդկային հարաբերության մեջ ոչխարը այն կենդանին, ով որ հնազանդ կենդանի է։ Եվ այստեղ մենք գործ ունենք Աստված և մարդ հարաբերության մեջ։ Այն անձ, ով որ Աստծո կամքին հնազանդ է և Աստծուն Տեր է ճանաչում շատ անգամ, այդ մարդ իրապես այդ կարևորագույն առաքինություն ունի, իսկ այն մարդ, որ այծի նման միշտ կռվարար է, միշտ ըմբոստ է Աստծո հանդեպ, կռիվ ունի, այդ մարդը երբեք չի կարող։ Ուրեմն, երբ որ Աստված մարդ հարաբերությունն ենք մենք տեսնում, Աստված ու ցանկանում է, որ մարդը իրեն հնազանդ լինի, որպեսզի չհպարտանա ու սատանայի նման անկում չապրի։ Միշտ միշտ այդպես է։ Հայք, տնողները միշտ սիրում են, որ իրենց երեխաները իրենց հնազանդ լինեն, լսող լինեն, որևէ հիմնարկության մեջ որ աշխատես, ղեկավար ուզում է, որ աշխատողները իրեն լսող լինեն, հոգևոր իմաստով էլ առաջնորդ ուզում, որ իր հոգևորականները իրեն լսող լինեն, հնազանդվեն, չէ՞, ուր մնաց, որ Աստծո որդուն չէ հնազանդ, իսկ Աստծուն չէ հնազանդ։
որովհետև երբ որ մեկ ասում է ես Հիսուսի մեջ ունեմ, նա արդեն վախենալու բան չունի, ինքը արդեն ինքնին ուժի մեջ է, որովհետև երբ որ Հիսուսին իբրև դուրն ենք համարում, որ ինքը դուրն է դեպի Աստված գնալու ճանապարհին, նրանով միայն կարող ենք հրկվել, ուրեմն երբ որ ասում ենք ես հավատքով մեկնեմ, գործել ցուցադրած որ հավատքով եմ, ուրեմն վախենալու ոչ բան չունի, արդեն դուրը իր մեջ է, այն սովորական դուրը չի, որ բանային մտցնես բացես, հոգու դուրն է, իսկ հոգու դուրը դռնապան ունի, իսկ դռնապանը ով է, Հիսուս Քրիստոսն է, չէ՞, որպեսզի կարողանաս այդ դուրը բացես, պետք է գնաս դեպի նրան, նրա միջոցով դեպի Հայր Աստծուն։ Հետաքրքիր է Տերեր, երբ որ այստեղ մենք դուրը հասկացողությունը տեսանք, ինքնևն որ դուք ընթերցեցիք, նաև այդ փարախի հասկացողությունը բերեց, ու ասաց, որ մարդիկ կային, որ ուզում են պարիսպներից թռնեն, ներս մտնեն, բայց սրան գողեր ու ավազակներ են, եվ այս բարերը… Ուղոր դրենց չի մտնում, այլ գող ավազակ է, բնական է, հիմա եթե մեկը գիշերով գալիս է քոտունը կողոպտելու, եթե տանիքից է մտնում, բնական է, որ գող է, ու դրենց չի մտնում։ Անշուշտ, եվ եթե սա հոգևորին ենք վերածում, որ Քրիստոս անշուշտ հոգևորի մասին պիտի խոսեր այստեղ, հետևյալն է միտքը, որ միակ ու միակ ճանապարհը կա, որ մյուս իր երանիների մեջ է արդեն մտնում, որ միայն ու միայն Քրիստոսի միջոցով է, Քրիստոսին ճանաչելով, Քրիստոսին ընդունելով նոր կարող ես մտնել այդ փարախը, որը կոչենք եկեղեցի կամ մարդուներ աշխարհ, երկուսն էլ ընկալելի է, եւ հետաքրքիր է, ասում եմ, երբ որ մտնեմ, ձայն կտամ, ձայնս կլսեն, կճանաչեն, եւ ասում է անուններով կդիմեմ, այսինքն անձնական մտերմություն ու կապ կա, եւ նոր ինձ հետ կհետևեն դուրս, եւ ես կառաջնորդեմ իրենց, եւ իրենք իմ հետևից կգնան դեպի ճիշտ ճանապարհը։ Այսինքն այս ամբողջը նաև եկեղեցու հայրերը տեսել են մարդու կյանքը։ Քրիստոսին մենք կարող ենք տեսնել, մենք իրական աշխարհը կարող ենք տեսնել Քրիստոսի միջոցով, երբ որ մտնում ենք եկեղեցի, եւ այնտեղ մտնելը բավարար չի, եկեղեցին ինքնին մեզ տանում է ճանապարհ, եւ այդ ճանապարհը Քրիստոսով է առաջնորդվում, եւ դրա համար Սաղմոս 2-ն ասում էր, որ քո խոսքը լույս է իմ ճանապարհին, եւ լուսավորում է իմ ընթացքը, եւ դա տանում մեզ, հասցնում է ճանապարհները, որտեղ ճանապարհն է Հիսուսին մտնելու ճանապարհը, Սուրբ Հավատքյան միջոցով խոստովանությամբ զանազան միջոցներով, իմ Հիսուս չկա, որ ասենք տանած այնտեղ, մենք իր հետևից գնանք, բայց կա նաեւ իր լույսը, իր արտադրությունը, իր մարմինը, իր եկեղեցին, գիրը, իր խոսքը, իր եկեղեցին, որոնք մեզ տալիս են այդ հնարավորությունը, որ մենք մոդենանք իրեն եւ իր միջոցով այդ դռնով դեպի գնանք հրկություն։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիր ինձ համար իբրև քրիստոնյա հավատացյալի, որ ուրիշ ճանապարհ ասում է չունես, մնացած բոլորը գող են ու ավազակ, սա շատ խիստ խոսք է, այսինքն ուրիշ ճանապարհ մի էլ փնտրի, որևիցե այլ ճանապարհ, որ Քրիստոսով չէ, ասում է, սխալ է ընթացք։ Եվ ի՞նչն է տարբերությունը, որ վերջում մենք ընթերցեցինք, ասում է, որտև գողը գալիս է միայն, որպիսի գողանա սպանի և կորստյան մատնի, ես եկա, որպիսի կյանք ունենան և առավել ևս ունենան, սա շատ լուրջ հասկացողություն է, այսինքն, երբ որ ես մտնում եմ քո կյանք, մարդ արարած Քրիստոնի, ես քեզ միայն տալու համար եմ մտնում, ավելիով տալու, երբ որ ուրիշին ես թողնում, որ քո կյանք լինի ուրիշ կրոն, կրոն լինի սխալ քրիստոնեություն, սա միայն քեզանից վերցնելու է, քեզանից գողանալու է, ի վերջո քեզ կորստյան է մատնելու։ Վերջը չէ, հայ 2000 տարի քրիստոնեությունը աշխարհի մեջ կարողանում է գոյատևել, կարողանում է ամուր հիմքերով շարունակել իր կյանքը, երբեմն որոշ տեղեր ես միջաբանություն բառը չեմ սիրում օգտագործել, բայց կան մարդիկ, որոնք քեզ քաշում են այդ գործի մեջ 100 տարվա, 150 տարվա կամ հոգեգրալստական կամ չգիտեմ ուրիշ ուղղություններ, որոնք սկսում են քեզ բացադրել, իրենց ասում են, լսեք, այդ ձեր ասենք կազմակերպությունը կամ այդ աղանդը, ընդհանրապես 100-150 տարվա, որն է ավելի ուժ ունեցող, 2000 տարվա թե 150 տարվա, պարսորական տրամաբանությունը, եթե մի կրոն, որ ճանապարհին այնքան կրոններ մեջտեղ դուրս եկան ու ոչ ճանապարհ գնացին, այնքան մարդիկ իրենց հետևից մի քանի օգի տարան, բայց էլի կորզանվեցին, որովհետև հիմք չունեին, որովհետև Աստծո մատը մեջ չէր, Աստվածային ծագում չունեին, եթե 2000 տարվա մենք եկեղեցի ենք, ուրեմն ինչ-որ մի բան կա, չէ, ուժ կա, չէ, դրա մեջը։ Եվ Տերեր, գիտեք ինչն է գաղտնիքը, օրինակ ինձ համար շատ միշտ խոսել է մանկուցի վեր, երբ որ մենք դռն բացեք էինք անում, սա պատահական չէ, ասում ենք բաց մեզ Տեր դուրն ողորմության, եւ շատ յուրահատուկ շարական է, շատ հոգեցունց շարական է, ուստի դուք շատ ավելի լավ գիտեք,
Բայց սա ինքնին հենց այս դռան մասին է նորից խոսում, այս դուռը, որ Քրիստոս ասեց ես եմ, նաև այդ ողորմության դուռն է, հիմա շատ-շատ անձինք այս ողորմության դուռը նույնիսկ չգիտեն որ կա, ուր մնաց թակեն դուռը, որպեսզի բացվի, հենց նույն Քրիստոս էր չէ ասում Մատթեոս 7-ում, որ թակեք, որ բացվի, եւ այդ դուռը ողորմության դուռն է, այդ դուռը կյանքի դուռն է, այդ դռան միջոցով ենք մտնում դեպի մեծը, դեպի լուսավորը, դեպի իրականը, ոչ թե քառակուսի պատերի մեջ բարփակված, բայց պիտի թակենք, որ բացի ու մեր հայրերը այդքան հոգեցունց շարականի բարերով, այդ տոնայնության, որ հազարավոր տարիների պատմություն ունի, երկում ենք բաց մեզ տեր դուռը։ Բայց այդ դուռը ինչպես պիտի թակենք։ Մեկը կարող է հարցնել, ինչպես թակենք։ Բար սովորական, որ մեկ այդ բանը խփում ենք այդ տախտագին, պիտի թակենք, չէ, դուռը։ Հիսուս դրա համար ինչ որ իմ նմանին արեցիք, ինձ արեցիք, ներքին հագուստ տվեցիք, ծալավին ջուր տվեցիք, հարցածին հաց տվեցիք, չէ՞, հագուստ չունեցողին հագուստ տվեցիք, հիվանդին այցելեցիք, բանտին բանդարգյալին այցելեցիք, սրանք արդեն ողորմության դռները թակելու ձև է։ Անշուշտ։ Այդպես գնամ դուռը ծեցեմ, այդպես չի, որ ես մտածեմ, թե հա գնամ մի հատ մեծ երկաթի կտորը առանք, այդ դուռը ծեցենք։ Գիտեք, օրինակ հենց Նարեկացու Աղոթամարտյան ամբողջ դուռը թակել է, աղոտքով, ջերմեռանդ, Աստծո ողորմության դուռը թակել, այդ նույն աղոտքը, այդ նույն… Դրա համար ես միշտ ասում եմ, որ բոլորին խորհուրդ եմ տվել, որ ինձ հարցնում են, ասում եմ ամեն օր գիշերը քնելուց առաջ մի գլուխ Նարեկացի կաթից, ուրի մի գլուխ, որովհետև կաթիլ առ կաթիլ քո մեջ այնպեսի մի զորություն է գալիս, հավատքի, այնպեսի մի հանգստություն, խաղություն, որովհետև յուրաքանչյուր մարդ իր մեջ պատերազմ է, ֆինանսական պատերազմ ունի, տնտեսական պատերազմ ունի, հոգեկան պատերազմ ունի, այդ բոլորը հանգստացնելու համար այդ դեղերը օգուտ չեն տա, ժամանակավոր բաներ են։ Իսկ Նարեկացի, երբ որ սկսեցի կարդալ, ես իմ փորձառությունս եմ ասում, հավատա, որ այնքան ներքին սենց հոգեկան խաղաղություն կստանաս, որ մարդուն նայես հանգստություն աչքերի մեջից կերա։ Դրա համար խորհուրդ եմ տալիս, որ վերցրեք, կարդացեք, ով անգլեր, հայրեն չգիտի, երիտասարդներ անգլերենով կարդացեք, ովքեր գիտեն արևելային, արևելային կարդացեք, արևմտահայերեն կարդացեք, հրաբար կարդացեք, միայն կարդացեք, բայց ավելի ոչ, ավելին էլ պետք չի, մի գլուխ, ամեն օր։ Գիտեք, դերեր, նաև այստեղ բան կա, անշուշտ աղոթքը սրտի խոսք է, բայց մեկ այլ բան եմ ուզում ասեմ, որ միայն Նարեկացին չի, օրինակ վերեցի, մեր եկեղեցու սրբազան գրականությունը, մեր սուրբ գրքերը, մեր ժամերգությունները, մեր հսկումները, որ վերջերս կատարեցինք, այս բոլորը դուռ թակել են, եւ ես իբրև մեկը, որ շատ հաճախ օրինակ այստեղ ստուդիոյի գալիս, դուռը օրինակ այսօր թակում էի, բացող չկար, միչեւ որ հետո ասենք անձը, մեր օնիկը լսեց, դուռը բացեց, բայց որոշ ժամանակ տևեց, եւ այստեղ երկու հասկացողություն նաեւ կա, հենց այսօրվա մեր թեմային առնչված, շատ դաժան է հնչում, շատ դաժան կլինի, եթե դու դուռը թակես, գտնես դուռը, թակես դուռը ու դուռը չբացվի։ Դրա համար այստեղ շատ մեկ ուրիշ հարց կա, որ 10 կույսերի առակի մեջ ենք տեսնում, 5 հիմար կույսերը վերջում եկան ու թակեցին, բայց չբացվեց իրենց։ Չեմ ճանաչում։ Որովհետև չեմ ճանաչում։ Ուրեմն հենց այստեղ նորից էլի դրան հասկացողությունը մենք տեսանք, դուռը շատ կա ավետարանների և Սուրբ գրքի մեջ, և նաև կա այն, որ Քրիստոս մեզ զգուշացնում է, որ զգուշ եղեք, դուռը կա և դուռը պատրաստ է բացվելու, բայց մի ուշացրեք, որովհետև եթե ուշացնեք, եթե սխալ ճամփաներով գնաք ու ճիշտ ժամանակին ապաշխարության ճանապարհով չգաք, իբրև հեզ անձինք ոչխարի կերպարով հեզության մեջ, կարող եւ չբացվի ձեր առջև։ Ինքը կարող է դուռը թակել, քո դուռը թակել։ Դա էլ արդեն հայտնության մեջ է, այո։ Ինքը կարող է թակել, եթե պատրաստ ես, եթե քո ասած ապաշխարությունը կամ ասեն մեղքերի թողությունը կամ գիտակցությունը չես ունեցել, բնական է դրան թակոցը չես լսում, մաքուր չես, մեջը կեղծոտություն կա, միայն կարող են լսել նրանք, ովքեր ասենք մաքրված են, խաղաղ են, հանգիստ են, կամ քիչ առաջ որ ասեցին բարի գործեր են անում, օգնում են շատերին առանց քննադատելու և առանց ավելորդ խոսակցությունների, ասենք դու քո անելիքը ողորմություն տա, կապ չունի դիմացինի ինչ պիտի անի քո ողորմություն, դու Աստծո համար ես անում, դու Աստծո պատվիրանն ես կատարում, դա դիմացին ինչ պիտի անի, քեզ չի պիտի հետաքրքրի։ Նաև ուրիշ բան կար, որ այստեղ կարծեմ Օրմանյան պատրիարքին էիք կարդում այդ միտքը, ու շատ հետաքրքիր է, որ նույնիսկ շատերը Քրիստոս ասած չէ, իմ անունով կգան ու կմոլորեցնեն, սա էլ մեկ ուրիշ, մյուս կրոնների մասին հստակ է, որ ասեց միակ ես եմ, ուրիշ մեկը չկա,
կողեր ու ավազակներն են, սա իր բառերն է։ Բայց երկրորդ բանը կա, որ շատերն էլ արդեն կգան իմ անունով, կեղծ իբրև Քրիստոսի հետևորդներ, ու դուրը կթակեն, եւ այդ դուրը թակելով, եթե մենք բացենք, կգան ոչ թե տալու, այլ գողանալու։ Եվ իրապանում մենք տեսնում ենք, որ այսօր շատերը կան, որ ոչ թե տալիս են ու ավելիով են տալիս, որ Քրիստոս ասաց, այլ ավելիով վերցնում են, գողանում, թալանում եւ հոգեպես սպանելով դուրս են գալիս։ Շատ անգամ էլ հայերպես փոքրացնում են, նա գալիս ասում է. Հիսուսի անունով քեզ բուժում եմ, վերկաց գնա։ Գիտես կարծես միայն Հիսուս կարող էր Աստվածային այդ զորությունը ունենալ, որ ասենք անդամալուսն ասել վերկաց ու գնա քայլի, չէ՞։ Սովորական մարդը ինչ ուզում է այսօր այդ ուժը չունի։ Դու կարող ես աղոթքով ինչ-որ շնորհքների հասնել, Աստված քեզի կարող է տա այդ շնորհքները, որ մարդուն կարող ես օգնես ինչ-որ ձևով, ավելի մաքուր ձևով, բայց անդամալուսին կամ կույրին ինչպես կարող ես բուժել, մարդ ասում է Հիսուս անունով քեզ մենք բուժեմ, բայց դա արդեն փոքրանում ես, հասկանում ես, այդ գիտես էլ, որ սուտ ես խոսում կամ կեղծակ քո ասածը, բայց ու դիմացիներին ցույց տալու համար, դու պրտեք քո ասենք այդ կրոնը, ուժեղ կրոնը, դու էլ կրոնին թավանողն ես, Հիսուսի անունով ասում եմ, լսի տեղը։ Գիտեք, հրաշքը մշտապես եղել է ու կա, բայց շատ հաճախ, ինչպես որ ասում եք, շատ հաճախ այդ հրաշքը շահագործվում է ու շատ հաճախ մարդիկ կեղծիկ են գործում, բայց այստեղ շատ հետաքրքիր մի բան կա։ Օգոստինոս Երանելին ուրիշ միտք էր ասում, ասում էր, Քրիստոս լինելով կատարյալ Աստված, խոնարհվեց այդ ոչխարի գառան կերպարը, առավ, դարձավ մարդ։ Իսկ ասում է, շատ հաճախ այսօր մեր օրում, որ ինքը ապրել է 5-րդ տարում դեռ, ոչ թե 21-րդ, ասում է, շատ հաճախ մեր օրում մարդիկ հպարտանալով դա ուզում են իրենց Աստված դարձնել։ Եվ ինչ են ասում, եկեղեցում են գործում, կամ հասարակության մեջ, կամ հայրեն, ասենք, պետության մեջ։ Այսինքն, գաղտնիքը Քրիստոսով մտնելը խոնարհության ճանապարհն է, Քրիստոսի օրինակը վերցնելը։ Այն մարդիկ, ովքեր որ ուզում են իշխել, իրեն լինի դա հոգևոր, թե աշխարհիկ ղեկավար, երբ որ այս մարդիկ հպարտությամբ են սկսում տիրել ու իրենց կարծես Աստված են տեսնում, սա Քրիստոսով դրան մեջ մտնելը չի, սա կլինի կեղծ քարոզիչ, սա կլինի, ասենք, չգիտեմ, քաղաքական գործիչ, սա կլինի գործի տնորեն, որևիցե մեկը, որ մեկ ուրիշի վրա իշխանության, անգամ ծնող, որ զավակին թերևս կարող է կեղեքել, սա էլ ցավոք սրտի Ամերիկայում շատ տարածված է, կամ ընդհակառակը, այն անձը, ով որ իշխանություն ունի, այդ իշխանությունը ինքը կիրառում է ոչ թե խոնարհության դիրքերից, այլ հպարտության ու եսի ու էգոյի դիրքերից, սա Քրիստոսի դռնով չի մտնում։ Նա արդեն միշտ բոլոր մեծերը խոնար են դրա։ Նրանք, ովքեր իսկապես Աստվածային շնորհներով իրենց ազգի եկեղեցու, իրենց շրջապատի համար բարի գործեր են արել և բավական զորավոր, նրանք միշտ խոնար են եղել այդ։ Որ այդպես հպարտորեն ինքն իրեն ներկայացնում է, նա դուրը ծեծողը չի, որտեղ Հիսուս ինքը խոնարհվեց, ցույց տվեց այդ ճանապարհը, առաքյալի ոտքերը լվացած են, ճանակը փոշոտ, կեղտոտ, բայց ուզեց ասել, որ ես ձեր նման սպասավորի մեկն եմ։ Եվ իմ նման պիտի լինեք դուք։ Օրինակ եմ տալիս, օրինակ հանդես է ծաղկազարդին, որ մտավ Երուսաղեմ ավանակի վրա նստած և փռեցին իր առջև, ինքը հոնարության օրինակ ուզեց հանդեսանալ։ Եվ եթե մենք այսօր, լինի դա հոգևորական, լինի որևէ մեր ազգի զավակ, եթե ինքերն բարձր է դասում բոլորից, նրա ես ընդունելի չի, Հիսուսը ես ընդունելի է, ես եմ, որովհետև ինքը այդպես Աստվածային Աստծո որդի կարող էր ասել ես եմ, այդ դուռը, ճանապարհը, լույսը, հացը, բայց որևէ անհատ մարդ, երբ որ ասում է ես եմ, մենք նրա մեջ հպարտության սաղմեր ենք տեսնում։ Այո։ Էգոն, այսինքն իրա եսը, ես ինձ այն ձայնքում ուրիշ աշխարհ չկա, ես սխալ եմ գտնում, այդ մեր մեծերը երբեք չեն ասել ես եմ, Աստված ինձ շնորհք տվել է, ես տալիս եմ, տվել եմ իմ ժողովրդին, էլի տալիս եմ, ես չէ, Աստված է, որ ինձ պիտի փառաբանվի։ Այո։ Աստծո փառքի համար ենք անում ամեն ինչ, ոչ թե մեր փառքի համար, որտեղ Աստծո փառքն է հավիտնական, մարդու փառքը ժամանակավոր է, այսօր քեզի գնադեն, բաղ քննադարեն, դրա համար ուզենք, որ մեր ժողովուրդը այդ դուրը ծեցի, ծեցի իրար հասկացողությամբ, սիրով, համերաշխությամբ, առանց ատելու իրար, առանց նախընտրելու, որովհետև Քրիստոսի դուրը ինչքան էլ ծեցես, չի բացելու ինքը, եթե ինքն էլ ծեցի, դու չես կարող բացել, որովհետև այս բոլոր մոլությունները մեջդ ունես։ Երբ որ կմաքրվենք, այն ժամանակ Աստծո դուրը մեզ համար տեսանելի կլինի։ Եկեք աղոթքով այսօր վերջացնենք մեր հանուն հոր և Աստծո Եվրոպայի Սրբ, ամեն։
Աստված իմ, որ բացում ես ձեռքդ եւ լցնում բոլոր արարածներին քո ողորմությամբ, քեզ եմ նստավում անձնին, դու հոգա եւ պատրաստիր հոգուս եւ մարմնիս կարիքները, այսուհետև մինչեւ հավիտյան, եւ ողորմիր քո արարածներին ինձ բազմամյա։ Ամեն։